Այսօր Սարդխանու սրահների ցանցը Վարդանան 73 հասցեում գտնվող իր սրահում երկրորդ հարկում ներկայացում են նոր շոուրում ձևաչափով եզակի, որտեղ ներկայացված են բրենդային պաստառներ եւ դեկորատիվ ներկերի մեծ տեսականի, այդ թվում եւ առաջին անգամ Հայաստանում Spiver իտալական ապրանքատեսակը։ Սակայն այսօր կրկնակի տոն է Սարդ ընկերության համար, քանի որ Սարդ ընկերությունը տոնում է իր 23-րդ տարեդարձը։ Սարդ խանութների ցանցը 20-ամյակին ընթառաջ ցանկացավ հանդես գալ նոր ֆորմատով, որտեղ ներկայացած են եվրոպական արտադրության դեկորատիվ ներկերի տեսականի եւ պաստառներ։ Մասնավորապես կցանկանայի խոսել Spiver ապրանքանիշից, որը նոր ֆորմատով ներկայացվեց Հայաստանում, հենց ամենաառաջին ներկայացվեց Սարդ խանութների ցանցի կողմից։ Նախ ցանկանայի նշել, որ հենց Spiver-ը առաջինն է ներկայացված Հայաստանում տարածաշրջանը, եթե վերցնենք որպես այդպիսին։ Ներկայացված են ինտերիերային տարատեսակ լուծումներ, որոնք հնարավորություն են տալիս մեր հաճախորդներին, մեր սպառողներին գալ, տեսնել, ընտրել իրենց համապատասխան, իրենց ճաշակին համապատասխան ինչ որ դեկորատիվ ներկ, եւ սրահը իր ոճով բավականին մոդեռն է, որտեղ հնարավոր է ամեն ինչը համադրել միմյանց հետ, տեսնել հետաքրքիր համադրություններ եւ ըստ դրա կարողանալ գեղեցիկ ինտերիեր ձևավորել։ Եվ կցանկանայի բոլոր մեր հաճախորդներին հրավիրել մեր նոր ցուցասրահ տեսնելու, ինչպես նաեւ օգտվելու եւ գեղեցիկ լուծումներ կփորձենք նրանց առաջարկենք իրենց ինտերիերների եւ այլ կառույցների համար։ Մեր դեկորատիվ ներկերը եւ պաստառները կարող եք գտնել Երևանում գործող մեր 6 խանութ սրահներում, բայց մասնավորապես նման կարգի ցուցասրահ գործում է միայն Վարդանանց 73 սրահում, եւ նման ֆորմատի ցուցասրահին ծանոթանալու համար բոլորիդ կհրավիրեի Վարդանանց 73 հասցե Սարդ խանութների ցանց տեսնելու այն ամենը, ինչ որ մենք փորձել ենք ներկայացնել եւ տալ ձեր գնահատականը։ Սարդ խանութների ցանցը հայկական շինարարության շուկայում գործում է արդեն 20 տարի։ 1996 թվականից ենք մենք շուկայում, եւ այդ ընթացքում հասցրել ենք շուկայում ամուր դիրքեր գրավել, ձեռբերելով մեր կլիենտների վստահությունը, լոյալությունը։ Սարդ խանութների ցանցը ներմուծում է բացառապես եվրոպական բրենդային պաստառներ, ներկեր, ճառոցման համակարգեր, եւ ինչպես մենք ունենք մանրածախ խանութներ, այնպես էլ նաեւ մեծածախ եղանակով ենք աշխատում։ Սարդ խանութ ցանցը ներկայանում է շուկայում 7 մասնաճյուղով, որոնցից 6-ը գործում են Երևան քաղաքում եւ 1-ը Գյումրի քաղաքում է։ Ներկա պահին մենք գտնվում ենք Վարդանանց 73 Սարդ մասնաճյուղում, որտեղ մենք տոնում ենք մեր ընկերության 20-ամյակը, եւ այսօր մեր համար կրկնակի տոն է, քանի որ նշում ենք նաեւ նոր ֆորմատով ցուցասրահի բացումը, որտեղ ներկայացված են իտալական, հա, Spiver նոր բրենդի դեկորատիվ ներկերը եւ նաև իտալական Քրիստիանո Մասի, գերմանական AES կրեացիոն պաստառները։ Այս սրահը ինքը առանձնանում է, քանի որ այսօր հայկական շուկայում, ինչպես գիտենք, բոլոր խանութները հանդես են գալիս գրեթե նույն ֆորմատով, հաճախորդներին առաջարկում են նույն ֆորմատի ապրանքներ նույն սկզբունքով, հա, իսկ այստեղ ներկայացված տեսականին ինքը էքսկլյուզիվ է ցուցադրության առումով, քանզի այստեղ հաճախորդը հնարավորություն ունի տեսնել անմիջապես համադրություն
համադրությունները, պաստառ դեկորատիվ ներկերի, տարբեր գույների համադրությունները, տարբեր ոճերի համադրությունները, եւ այստեղ ինքը հնարավորություն ունի ավելի հարմարավետ, ավելի ժամանակակից պայմաններում կատարի իր ընտրությունը։ Բոլորին հրավիրում ենք այսօրը, կարծում ենք, որ մեր հաճախորդը գոհ կմնա եւ հաճելի գնումներ կկատարի, ինչու՞ չէ կշնացնի իր բնակարանը։ Մենք ունենք մի քանի եվրոպական բրենդերի պաստառներ, կարող եմ նշել իտալական Cristiana Massi, նույնիսկ Caparato բրենդի պաստառները, որոնք որ մեր մոտ առաջատար են, իրենք թելադրում են ոչ միայն Իտալիայում, ամբողջ Եվրոպայում նաև, եւ ունեն գերմանական AS Creation, էլի բավականին նորաոճ ոչ թելադրող բրենդային պաստառներ։ Պաստառները սկսում են բավականին շուկայի համար համեմատմաչելի գներից, մինչև իրենց լյուքս տեսակները, ունենք նաև Versace, անվանական դիզայներական տան հավաքածուն Ռոբերտո Կավալի, ինչպես նաև ունենք ոճային բազմատեսակ տեսականի, այսինքն կարող եմ մեզ մոտ գտնել ոչ միայն դասական, այլև կլասիկ, մանկական, ֆոտոպաստառների շատ լայն տեսականի ունենք, ու ամենակարևորը, իրենք ոչ միայն բավարարում են սովորական հաճախորդների ցանկությունները, այլև շատ կմահաճ դիզայներների, որոնք սիրում են էքսպերիմենտներ անել ինտերիերում։ Շնորհավորում ենք մեր գնորդներին այս գեղեցիկ սրահի բացման կապակցությամբ։ Իրոք այս սրահում ներկայացված են այնպիսի լուծումներ, որոնք իզորու են բավարարելու նույնիսկ ամենաքմահաճ հաճախորդի պահանջմունքները։ Այս սրահը հանդիսանում է մեր ընկերության լավագույն խանութներից մեկը, որը իր շրջանառությամբ եւ հաճախորդների ցանկով առաջատարն է մեր ֆիրմայի մասշտաբով։ Առաջին հարկում ներկայացված են ներկալակային նյութերը եւ ջերուցման ապրանքները։ Իսկ երկրորդ հարկում մեր նորաբարձ սրահն է, որին շատ երկար ենք սպասել, այսպես ասած նախապատրաստվել։ Այս սրահը հիմնականում հանդիսանում է ոչ թե վաճառասրահ, այլ ավելի շատ ստուդիո, այսպես ասած։ Ներկայացված են իտալական դեկորատիվ նոր ներկերը, մեր նոր բրենդն է սա, Spiver-ը, եւ պաստառները իտալական եւ գերմանական։ Հիմնականում այստեղ հանդիպումներ են տեղի ունենում ճարտարապետների, դիզայներների հետ, այսինքն պրոյեկտն է իրագործվում, իսկ ապրանքների ընտրությունը արդեն ավելի շատ առաջի հարկից է կատարվում։ Ֆորմատը սարդի այնպիսին է, որ մեր բոլոր ցուցասրահներում պետք է պարտադիր ներկայացված լինեն բոլոր ապրանքանիշները, սակայն բացառության կարգով այս սրահը մի քիչ առանձնանում է իր, այսպես ասած, նոր արարության ֆորմատով, քան որ այստեղ ներկայացված են ոչ միայն ապրանքա տարաներ, հա, տարաներով ապրանքներ, այլ ապրանքի վերջնական արդյունքը, որը հնարավորություն է տալիս սպառողին ավելի մոտիկից ծանոթանալ զուտ ապրանքին, վերջնական արդյունքին։ Այս սրահը հենց դրանով բացառիկ է եւ տարբերվում է մնացած բոլորից, քան որ այստեղ ներկայացված են շատ հայտնի նորավոճ մոդելներ, թե պաստառների ժամանակակից դիզայնով, եւ թե ներկերի այս տարվա եւ հաջորդ տարվա արդեն լավագույն տենդենսները, որը որ արդեն կլինի վաճառքում։ Շնորհավորում ենք մեզ եւ մեր հյուրերին, մեր տնօրեններին, մեր հիմնադիրներին, բոլոր այս ամենը կազմակերպելու իրենց 20-ամյակի առիթով։ Շնորհավորում ենք նաև ձեզ, որ ներկա գտնվեցիք այս գեղեցիկ միջոցառմանը, շատ շնորհակալ ենք, որ չմերժեցիք։ 20 տարեկանը դա այն տարիքն է, որ մարդը 20 տարեկանում իր ուսանողական, մանկական տարիքից դուրս է գալի եւ սպասելիքներ ունի ապագա կյանքում շատ մեծ։ Հուսով եմ մեր հիմնարկն էլ, մեր ամբողջ անձնակազմը 20 տարեկանի եռանդուն ուժով առաջ կգնա եւ նորանոր հաջողությունների կհասնի, նոր վելերկներ կհասնի մեր տնորենների եւ աշխատակիցների կողմից։ Կաջակցենք, որ այդ ամենը կարճ ժամանակում իրականանա։ Praticamente Spiver è un marchio che è presente in 45 paesi nel mondo. Наш архитектор Клаудио говорит, что мы безумно рады и действительно с гордостью сейчас находимся здесь и благодарим за открытие шоурума Spiver на территории Кавказа, как первый шоурум здесь в Ереване, в Армении. И это визитная карточка, наверное, вообще для всего нашего общения, для всей нашей площадки, как совместное сотрудничество между интерьер-дизайнером и различными стилями. И это действительно идет
вперед, только вперед. La carta giusta vincente per andare avanti e creare tantissime cose belle per l'interior design. Այսօր 20 ամյակն է մեր Սարդ խանութների ցանցի, որը նույնպես վերաբացվեց երկրորդ հարկ, այսպես գնունի Վարդանա 73 հասցեի գտնվող երկրորդ հարկի սրա, որ կազմակերպված է մեծ շոուրում, Սպիվեր դեկորատիվ ներկերի տեսականին, որը քաղաքում համարվում է եզակի շոուրում, կարող եք գալ, այցելել մեր սրա, հաստատ համոզված եմ, որ կարող եք ձեր համար շատ մեծ տեսականի ընտրեք։ Ուրախ ենք նոր գործընկերներ ձեռք բերելու համար և շնորհակալ եմ մեր գործընկերներին, որոնք համագործակցում են մեզ հետ, մեր վստահելի գործընկերներն են։ Երկար տարիներ օգտվելով Սարդ խանութից, ես ուզում եմ շնորհակալությունս հայտնեմ նախ Սարդ խանութների ցանցի թիմի պրոֆեսիոնալ աշխատանքի համար, այսօր իրանց 20 ամյակն է, ուրախ եմ շատ, որ նոր ներկերով, նոր ինչ-որ դեկորատիվ պաստառներով և դեկորատիվ ներկերով համալրում են տեսականին և ուրախ եմ, կարծում եմ, դեռ երկար կհամագործակցենք։ Ես արդեն 5 տարի է համագործակցում եմ Սարդ ընկերության հետ, շատ լավ են իրենք համագործակցում, շատ լավ ֆիրմա են, 2 տարի առաջ Սարդ ֆիրմայի հովանավորությամբ ես մեկնել եմ Ֆրանկֆուրտ պաստառների ցուցահանդես, մասնակցել եմ 5-6 օրով մասնակցել եմ ցուցահանդեսին և վերադարձել եմ, հիմա էլ խնդրեմ շահեցի iPhone 6S, շատ գոհ եմ, որտև իսկապես շատ լավ ընկերություն է, որի հետ կարելի է աշխատել։ Մաղթում եմ իրանց նորանոր հաջողություններ և ուզում եմ միշտ մենք համագործակցությունը շարունակվի, տարիներ շարունակ, ոնց որ շարունակվելը։ Նորավորում եմ 20 ամյակի կապակցությամբ ու ցանկանում նորանոր հաջողություններ։ Շատ շտվայից ենք աշխատում, երևի մի 8 տարի համագործակցում ենք, շատ հաճելի է այդ կազմակերպության հետ աշխատել և ցանկանում ենք բարգավաճում տոր կազմակերպությանը և ամենայն բարիքներ։